Մինսկի խմբի համանախագահները հերթական այցով ժամանեցին տարածաշրջան։ Հանդիպեցին նախ Ադրբեջանի իշխանությունների հետ, ապա Լեռնային Ղարաբաղի, Հայաստանի, միգուցե մի քանի ժամից նրանք հանդես կգան հայտարարությամբ համատեղ հասուլիսով, եւ այդ ժամը պարզ կլինի, թե արդյոք նրանք վերադառնում են Բաքու թե ոչ, այսինքն այդ ժամը պարզ կլինի, թե ինչ արդյունքի հասան այս հանդիպումների, ինչ արդյունք արձանագրվեց այս հանդիպումներում։ Սակայն ինձ մոտ հարցը այսօր փոքրինչ միգուցե իսկապես տարօրինակ է. Ում հետ է բանակցում այսօր Հայաստանը Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման շուրջ։ Ադրբեջանի, թե այնուամենայնիվ գերտերությունների, Թուրքիայի, Միացյալ Նահանգների, միգուցե Ռուսաստանի։ Առհասարակ բանակցություններին մասնակցում են նաև միջնորդները, այսինքն Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, որոնք ներկայացնում են ԵԱՀԿ-ն։ Այդ միայն այդքանով արդեն Հայաստանը բանակցում է իհարկե ոչ միայն Ադրբեջանի հետ։ Ինչ վերաբերում է Թուրքիայի մասնակցությանը, Թուրքիան այն 11 պետություններից էր նախապես, որոնք Մինսկի խմբի անդամ էին։ Եվ Թուրքիան ինչ որ ձևով կապ ունի Մինսկի խմբի գործունեության հետ, հենց միայն իր այդ նախնական անդամության կարգով։ Պարզապես վերջին տասնամյակում միայն 3 պետություններն էին իսկապես մասնակցում այդ միջնորդությանը՝ Ռուսաստանը, Ֆրանսիան, ներկայացնելով ինչ որ չափով նաև Եվրոպական միությունը եւ Միացյալ Նահանգները իհարկե։ Անցյալ տարվանից, երբ հայտարարվեց ֆուտբոլային դիվանագիտության այդ տխրահռչակ, իմ կարծիքով դիվանագիտության սկիզբը, ընդ որում կարծում եմ դա ի սկզբանե այն օրից, երբ հրավեր ստացավ Գյուլը այցելելու Հայաստան, այդ օրվանից սկսած այդ դիվանագիտությունը մեռելացին էր, որևէ արդյունք չէր կարող տալ, բացի Հայաստանին վնաս հասցնելուց, այդ օրվանից Թուրքիան ինչ որ ակտիվություն արդեն սկսեց դրսևորել, փորձեց ինքն իրեն ցուցադրել որպես ավելի մոտ մի միջնորդական աջակց, այսպես աջակցի դեր կատարող այս բանակցություններում, եւ ցավոք սրտի Հայաստանի կառավարությունը իր պահվածքով, իր սխալ գնահատականներով Թուրքիայի վարած թշնամական քաղաքականությանը Հայաստանի եւ ամբողջ հայության դեմ նպաստեց այդ իմիջի ստեղծմանը Թուրքիայի համար, իբր Թուրքիան օժանդակում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններին։ Ահա այսպիսի մի իրավիճակ է տիրում, երբ Թուրքիան շատ ակտիվորեն շարունակում է իր թշնամական գործողությունները Հայաստանի դեմ բոլոր ճակատներով, եւ դրանք տասնյակ ճակատներ են, 10-ից ավել մակարդակ ես իմ վերջին ուսումնասիրություններից մեկում հաշվեցի, որտեղ Թուրքիան պատերազմ է մղում Հայաստանի դեմ, թեև քաղաքական եւ միջազգային իրավունքի եւ տեղեկատվական դաշտում եւ պատմական ժառանգության ոչնչացման դաշտում եւ տարբեր այլ ուրեմն բնագավառներում մոտ 10 հիմնական մակարդակ կա, որտեղ Թուրքիան ներդեմ մղում է իսկական պատերազմ։ Ընդ որում այդ մակարդակներից յուրաքանչյուրը ունի իր ենթամակարդակները, որոնք եթե հաշվում ենք 50-60 հատ են։ Պարոն Այվազյան, այդ դեպքում մեկ հարց։ Մենք ըստ էության ձեր խոսքիցեր դատելով կարելի այդպես հասկանալ, այսօր փորձում ենք բանակցել Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման շուրջ Թուրքիա-Ադրբեջան տանդեմի հետ։ Սա բանակցություն չի, սա ավելի շուտ սակարկություն է, քաղաքական սակարկություն։ Եթե սակարկություն է, այդ դեպքում ինչ ունենք կիսելու կամ ինչ ունենք տալու ըստ ձեզ։ Իմաստ ունի այդ դեպքում որևէ սակարկությունը։ Գիտեք, ինչ վերաբերում է Ղարաբաղի հարցում, Արցախի հարցում Ադրբեջանի հետ բանակցություններին, ապա պարզ է մի բան. Ադրբեջանը այնպիսի դիրքորոշում ունի, որը անհնար է դարձնում որևէ լուծում բանակցությունների սեղանի շուրջ։ Ադրբեջանը շատ հստակ հայտարարում է, որ երբեք չի համաձայնվել ոչ միայն ազատագրված տարածքի հայկական մնալուն, Արցախի շուրջը եղած ազատագրված տարածքի, այլև երբեք չի համաձայնվի Արցախի ոչ անկախությանը, ոչ էլ Հայաստանի հետ միացմանը։
Սա անիմաստ է դարձնում բանակցությունները ռեալ առումով։ Ուրիշ հարց, որ այդ բանակցությունները կատարելով իմիտացիոն ինչ-որ խնդիր, գուցե պակաս հավանական են դարձնում պատերազմն։ Սակայն մենք պետք է գոնե գիտակցենք, որ այն լուծումները, որոնք առաջարկվում են Մինսկի խմբի կողմից թեկուզ կամ Ադրբեջանի կողմից այն կապիտուլյացիան, որը մեզ առաջարկվում է, երբեք չեն կարող ընդունվել այդ առաջարկությունները, ազատագրված տարածքը երբեք չի կարող հանձնվել խաղաղ կերպով Ադրբեջանին, դա բացառված է։ Ամենամեծ ցանկության դեպքում էլ դա անհնար է պարզապես, որովհետև այստեղ դրված է Հայաստանի լինել չլինելու խնդիր, այստեղ ոչ միայն Արցախի հարցն է, ոչ միայն Արցախահայության հարցն է, այլև Հայաստանի որպես անկախ պետության լինել չլինելու խնդիրն է։ Այդ առումով բանակցություններն իսկապես ուղղակի իմիտացիոն մի խնդիր են լուծում և պետք է վերջապես հասկանանք, որ հարցը լուծվելու է ոչ թե բանակցությունների սեղանի շուրջը, այլ Հայաստանի և Ադրբեջանի միջև ուժերի հարաբերակցության մի ուրեմն դրվագից։ Եվ խաղաղ լուծման ճանապարհը այս հակամարտության, Ղարաբաղյան հակամարտության մեկն է։ Ադրբեջանը և նրա դաշնակից ու թիկունք Թուրքիան պետք է ճանաչեն այսօրվա ստատուս կվոն։ Սա միակ ճանապարհն է խաղաղ կարգավորման համար։ Շատ լավ, դուք ասում եք պետք է, իսկ դա հնարավոր համարում եք։ Ոչ, այսօր չեմ կարծում, թե նրանք պատրաստ են ճանաչելու։ Իսկ երբ են պատրաստ։ Դա կարող է տևել տարիներ, կարող է տևել տասնամյակներ, սա հենց այդ տիպի երկարաժամկետ հակամարտություն է։ Ես միգուցե վախենալու հարց կտամ, եթե կարելի է այսպես ասել, տասնամյակներ Հայաստանը ունի այդ ռեսուրսը, ֆինանսական, տնտեսական, մարդկային ներուժի ռեսուրսը տասնամյակներ շարունակելու այս խնդիրը։ Գիտեք, այլ հնարավորություն պարզապես չկա։ Քաղաքական ամենակարևորը իհարկե, որովհետև մեր դեմ իրականացվում է ագրեսիա և Ադրբեջանի և Թուրքիայի կողմից, և շատ սխալ գնահատականներ կան պարզապես Թուրքիայի քաղաքականությանը, Հայաստանի իշխանությունները չեն տալիս ճշգրիտ գնահատականներ այդ թշնամի պետության քաղաքականությանը, ընդհակառակը նրանք ինչ-ինչ անհաջող ձևակերպումներ են տալիս, վերջերս նույնիսկ մի առաջարկություն հնչեց զարմանալի, Հայաստանի վարչապետը ասեց, որ մենք շատ ուրախ կլինենք, եթե Թուրքիան մասնակցի հայկական նոր ատոմակայանի կառուցմանը։ Սա մի անթույլատրելի առաջարկություն է թշնամի պետությանը մասնակցելու ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտի ազգային անվտանգության համար, այսպես առաջին նշանակություն ունեցող հայտարարել է, դեռ չի նշանակում այնուամենայնիվ համաձայնել։ Պարոն Այվազյան, մենք ունենք 1 րոպե ժամանակ, այդուհանդերձ ինչ եք նախատեսում։ Փորձեմ պատասխանել ձեր հարցին, եթե այդ 1 րոպեն ունենք։ Ագրեսիա իրականացվում մեր դեմ, մեր խնդիրը ինքնապաշտպանությունն է։ Եթե մենք այդ հարցը այդպես ձևակերպենք, հնարավորություն ունենք մենք դիմադրելու տասնամյակներով այդ ճնշմանը, թե ոչ։ Եթե այդպես ենք հարցը դնում, ուրեմն գալիս է մի բնական պատասխան, պետք է զիջումներ կատարենք։ Եվ ամբողջ խնդիրը հենց դա է, որ զիջումներով մենք այս հարցը չենք կարող լուծել, որովհետև որքան զիջում ես, այնքան նրանք պահանջելու են։ Երաշխիքներ չկան, ոչ միջազգային երաշխիքներ կան, ոչ էլ առավել ևս Թուրքիան ու Ադրբեջանը կարող են մեզ երաշխիքներ տալ։ Հետևաբար միակ ճանապարհը հայության ուժերի մոբիլիզացիան է և պատրաստությունը ինքնապաշտպանության։ Այլ ճանապարհ ուղղակի չկա, որքան էլ մենք ցանկանանք, ինչ-որ զիջումներով հարցը կարգավորել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Այվազյան, ավաղ մեր ժամանակը սպառվում է, ես ուրախ եմ, որ մեզ հաջողվեց այս հեռուստակամուրջը կազմակերպել ձեզ հետ, հուսով եմ մենք ապագայում էլ կհամագործակցենք այս ուղղությամբ, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ Երևանից մեզ հետ զրուցում էր Արարատ ռազմավարագիտական կենտրոնի տնօրեն, պարոն Արմեն Այվազյանը, իսկ այժմ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և խոսքս փոխանցում եմ Մանուկին։ Մանուկ, շնորհակալություն։